Marif Zis. Gamar Joba. Ჩვენი პირველი ოფიციალური ვიზიტი გახლავთ დღეს. Ჩვენს მეზობელ მეგობარ რესპუბლიკაში, სასამხეთში. Მე მინდა აღვნიშნო, რომ ძალიან მეგობრული და თბილი შეხვედრა ჰქონდა. Ես ուզում եմ ասել, որ մեզ առաջին պաշտոնական այցը Հայաստանում բարեկամ եւ բարիդրացիական հարաբերությունների ունեցող երկրում, ես ուզում եմ ասել, որ հանդիպումը շատ ջերմ է եղել. Я хочу поблагодарить я мне да մատլուբա գդա ուխադո պատում պրեմիերս. Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել վարչապետին պարոն Տիգրան Սարգսյանին. Ես էլ թույլ շեխվեդրիսացի ունի սաուբարի ցարի մարտա տիտկոս Taba devine nertmanet cu cine văditi se mărti iată. Germ haraberuțian untunelu, iev handipelu hamar, mer zruițe anțele et pes, vor pes menk mancuțiunit ce ala ciumec mimianț. Am din dat mi-a gama ustel, voi digo si gahlavart. Ara uite le dați vădă, dar zarian nu vădă și hodă. Ies am porți politicosem, baiți, voci mi-a intan ruțiun, ești ciunețelem handipman jamanac. Mi-am gândit să agit hibiți, romlistul să sorium, care scondă, garcoulim zauba. Ձալյան կարգաց արի մարդա, ում էտ է սագիտ խսեջ են, կատաց ոտի լվեր մի վիղիտ։ Երկու կողմերի համար հետաքրոր կարցերի մասին մենք զրուցել ենք և շատ հետաքրքիր որոշումներ ունդունել ենք։ Համդենի մեզ ագիտ է դախուճասադարում էլից, դամատեպիտ կան խիլոս մոյիտ խուզլով եմ գոնի ակա չույն կոպրոմիս կամ ունդը խավտ։ Մնացել է մի քանի հարցերը, որոնք էլի ավելորդ կնարկման կարիք կա, բայց ես համոզված եմ, որ մենք կարողանանք նաև կոմպրոմիսներ գտնել։ Ուզում եմ միանալ այն ջերմ խոսքերին, որ հնչեցրեց վարչապետ Իվանիշվիլին, մեր առաջի հանդիպումն է, բայց շատ ջերմ խոսակցություն կայացավ և ես շնորհակալ եմ իմ գործընկերոջը այդպիսի մոտեցումների համար։ Մենք արձանագրեցինք, որ չկա հայ-վրացական հարաբերություններում որևէ մի հարց, որը մենք ի վիճակի չենք համատեղ քննարկումներով լուծել, և մենք արձանագրեցինք, որ կա մեծ պոտենցիալ երկու երկրների տնտեսական հարաբերությունները խորացնելու և ընդլայնելու։ Դիտի մատլովա շեգիտ խույսատվիս, արջեն ույս ռոցեշի մեմ արտլած դա մանամ դիսաց, մեր զարյան բերում է գուբարեմ խարուս կարդուլ սակարտուլ ուշին ծխորեմի, սակարտուլ ուսմ ոկալակ ես ումեղ հիտում, սակարտուլ ուս պարգլեպս գարետ, ուսեջի ուղ Ես ուզում եմ ասել, որ ես շատ հայ բարեկամներ ունեմ, որպես Վրաստանում, նաև Վրաստանի դուրս, Ռուսաստանում ես շատ բարեկամներ ունեմ ազգությամբ հայերը։ Արդեն ուս պրոցեսի մեմ ուախել խետա կոլա ռեգիոն չի վիղավի, դա վիղավի սետ ռեգիոն էվից, ու մել չի ծելվա ադրնամ գոպիար վիղավի, դա ձալյան բերիս տպիլի շեխոդրան կոնդա, Սոնխուր դիասպորեպտան, չու են մոկալակի եպտան, ուլուպից այդ նիկուրացոն խիվի գախլովան։ Ընտրություններից առաջ ես մասնակցել եմ գրեթե բոլոր այն տարածքներ, որտեղ ապրում էր հայությունը, ես ուզում եմ ասել, որ ես շատ ջերմ ընդունելություն ունեցել եմ։ Միմ գոնիրոմ, ձալյան կարգած գուզունով դիտերթմանեց, արջենույս ռոցես շիրացմին է մեգամուկութո դա, շետիկ եպ զեց աման ձալյան դիտի գավլանը մուաղթինա։ Ընտրությունների ժամանակ ես ուզում եմ ասել, որ մենք շատ լավ զգում ենք միմյանց և ընտրությունների հետևանքները ապացուցում է այս։ Իմ կոնը ձալյան բերի գամոսլա, ձալյան բերի գուծպելի շեխոտր դա, մեմ գոնիրոմ չէ մի գուծպելով բած դայջերես, դա աման շետիկ եպ զե, գիտեմ եմ որեմ դիտի գավլանը մուաղթինա դա, մեմ իդա մատլուբա գադա ուխադո, չվենց կարտվել Սակարտուլոշին ծխովորում, Սակարտուլոս մոկալակի էպս, էտնիկուրացոմ խիպս։ Ես ունեցել եմ մի քանի սրտանց հանդիպումները և իմ կարծիքով այս զգացել է հայությունը և արդյունքները արդեն ընտրությունների հետևանքն է։ Եվ ես ուզում եմ շնորակալություն հայտնել Վրաստանի հայության այդ օգնության համար։ Մատ մաքսիմալ ուրիշ է ձլես իմ ծալադուբիս պրոցեսի, ասացին ախելի սուպլի բախործելի բդա, մագրամ մաքսիմալ ուրատ ասետ շետեգի իմ ռեգիոն եմ շիրաց մի իղո ոպոզիցիամ իստորիա սարախսոս, դա չյն ամիտ համաղնի վարդ, դա մեկ գիտև էրջեր, վիսարգեր Մակսիմալ ուրատ ողտես ինտիգրացիա դա, Մակսիմալ ուրատ մատի գծնում տավի սակութար սամշոբլուշի, դա չույնք ուելապրս գավագետեպտ, որոմ որած դավոպետիտը գավագետեպտ մասը մեծ։
Մատ գիրսեուլատ իծ խորոն սակութար սամշաբուլշի։ Ես ուզում եմ ասել, որ մեր կարավարությունը ամեն ինչ է անելու, որ Վրաստանի հայությունը զգան, որ ապրում են իր սեպական երկրում, ես ամեն ինչ կարող եմ անել ինտեգրացիայի համար Վրաց հասարակության մեջ, և ուզում եմ կրկնել, որ ես ամեն ինչ կարող եմ անել, որ իրականացնեմ նախընտրական շրջանում ինչ որ ասել եմ։